Բանալիս, ի սկզբանե նախ ասեմ, որ ինչպես գիտեք, երեք քահանաների նկատմամբ վկաների ծանուցագրեր էին ուղարկել մի 2 օր առաջ, 2 օր շանցած նույնիսկ ուղարկել էին, որպեսզի այսօր ժամը 9:00-ին իրենց հրավիրեն քննչական մարմին Երևան։ Քահանաները դա գնահատեցին, որ սա հատուկ է արվում, որպեսզի նախ Արագածուտի մարզում պատարակներ չկատարվեն, երկրորդ որպեսզի Հովանավանքում իրենք անխոչնդոտ կարողանան պատարակ վարեն եւ իրավասու քահանա չգա պատարակ վարելու։ Այս առումով տեղեկացնեմ, որ առավոտվանից բոլոր քահանաների մոտ ոստիկանական այսպես վերակարգեր են նկատվել։ Մի 2 քահանա, որոնք այս ուղղությամբ են մեկնել, տան մոտակայքում եւ հետեւել են թե ուր են գնում քահանաները եւ 2 քահանայի նույնիսկ բռնել են։ Մի քահանայի, երբ որ համոզվել են, որ չի գալիս Հովանավանք, նոր բաց են թողել։ Բայց 2 քահանայի նկատմամբ նման գործողություն տեղի ունեցել։ Սարգսի նկատմամբ կոնկրետ եղել է, ես գիտեմ Տեր Փարենի նկատմամբ մի հոգեվորական նկատմամբ էլ եղել, հիմա այս բան անունը չեմ մտաբերում, երկուսի մասով գիտեմ, հիմա տեղյակ չեմ մնացածը։ Տեսեք, մենք հայ շնորհքի հետ վանական խորհրդի ատենապետն է, Վանական խորհրդի ատենապետն է եւ Հայր Սուրբը ինքն էր այսօր պատարակելու, բնականաբար այդ ցուցակում չկար եւ Հայր Սուրբի նկատմամբ որևէ գործողություն չէին կարող կատարել։ Մեր մեքենան ի սկզբանե խոչընդոտեցին, այստեղ չթողեցին մտնել, ոտքով եկանք հասանք եւ ոստիկանները, բնակիչների հետ համատեղ ուժերով խոչընդոտեցին մեր մուտքը եւ չթույլատրեցին այդ վիճաբանությունը, այդ բանախ վեճը, այդ ամեն ինչը նաեւ տեսագրել են տարբեր մարդկանց կողմից, այսքանը խոչընդոտեցին եւ վերջում Հայր Սուրբը, երբ որ տեսավ այս վիճակն, ուղղակի հորդորեց, բոլորով աղոթք արեցին եւ բաժանվեցին։ Հայտարարվել էր, որ չեն ներկանալու, ի պատասխան քննչական կոմիտեի հայտարարել էին թեմա քահանաներն ասել են, որ գնալու են ես պատարակ կատարեմ, որովհետեւ դա հարգելի, ոչ, որովհետեւ դա հարգելի պատճառ էր։ Տեսեք, ծեսի կատարմանը խոչընդոտելը դա հանցագործություն է, քրեական օրենսգրքով արգելված արարք է եւ դա պետական իշխանությունը բարձր մակարդակով դա խոչընդոտեց։ Սկսած Նիկոլ Փաշինյանից ոչ, որովհետեւ հարգելի պատճառով նա կարող է չգնալ։ Օրենքը թույլ է տալիս հարգելի պատճառով չգնա հարցաքննության, իսկ միակ հետևանքը կարող է լինել բերման ենթարկելը։ Ուրիշ հետևանք դրան չկա։